Անկախ եկած մենք իհարկե սա շատ խոշոր, բայց այնուամենայնիվ եկեք հիշենք, որ դեռ ըստ էության առաջին կամ երկրորդ քայլն է, սա չի նշանակում, որ այս փաթեթով մենք ունենք, այս փաթեթով մենք ավարտված ենք համարում աշխատանքը, մենք վերջերս ընդունեցինք նաև օրենք, որը եթե արդեն երկու ընթերցմամբ ընդունել ենք, որ նաև արգելում է կանխիկ գումարների կամ դրամապանակների միջոցով խաղադրույքների կատարումը օնլայն խաղային հարթակներում, այս շատ կարևոր բարեփոխում է, ես իմ ուշադրությունը գրավում է նաև այն փաստը, որ ի հեճուկս նրա, որ մենք պայմանավորվել ենք, որ խաղային գովազդներ քաղաքում չեն լինելու, բայց ես ուզում եմ էլի մեր ուշադրությունը հրավիրել, որ թաքնված գովազդի օրինակներ մենք շարունակաբար տեսնում ենք։ Կներեք, բայց պետք չի, որ կամ վարչապետը, կամ փոխվարչապետը, կամ բարձրաստիճան պաշտոնյաններ նկատեն, զանգեն, ասեն, գտեք ձևերը և թաքնված այդ գովազդները վերացրեք, ընդհանրապես որևէ տեղում մենք չտեսնենք։ Եթե պետք է, անհրաժեշտ օրենսդրական փոփոխություններ էլ ընդունեք։ Դա սկզբունքային մեր դիրքորոշումն է, և այդ դիրքորոշումը մենք հետևական 2018 թվականից իրականացնում ենք, շատ հանգամանքներ հաշվի առնելով, տնտեսվարողների խնդրանքները հաշվի առնելով, մենք սենց փուլային տարբերակով եկել ենք, հասել ենք այստեղ, բայց եկեք այդ իրար խաբելու բանը ռեժիմի մեջ չմտնենք, և ուզում եմ մեր տնտեսվարողներին էլ խնդրել, որ չանեն, իրենք իրենց նախաձեռնությամբ ուղղակի հավաքեք այդ ձեր թաքնված գովազդները, որոնք նմանվում են տենց թակարդների, և պետք չի կառավարության հետ հարաբերությունները փչացնել ընդհանրապես, հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք այլ միջոցներ ձեռնարկել, պետքա չլինի որևէ տեղ այդ կազինոների, օնլայն կազինոների, չգիտեմ խաղադրույքների թաքնված որևէ գովազդ, սա եկեք պայմանավորվենք։